Լրագիր ԵՄ-ը գրում է. Սամվել Բաբայանի վրա 1000 հոդված կարելի է դնել։ Հրապարակ։ Հրապարակ թերթը գրում է. Արցախի իշխանությունները Սամվել Բաբայանի պլան Բ-ի դեմ իրենց գրածներն ունեն։ Եթե Գերագույն դատարանի ԱԺ-ի կողմից սահմանադրական փոփոխությունների առաջարկը մերժվի եւ Բաբայանը գնա իր խոստացած հաջորդ քայլին, փողոցային ըմբոստությանը, ապա չի բացառվում, որ նրան ձերբակալեն։ Բաբայանի վրա 1000 հոդված կարելի է դնել։ Սահմանադրական կարգը տապալելու փորձից սկսած, վերջացրած անցյալի որոշ արարքներով, ասաց Արցախի մեր աղբյուրը։ Министр обороны Армении Давид Танаян, комментируя ход поставок вооружений из России, анонсировал военные сюрпризы. Он не стал раскрывать скобки, но само по себе заявление уже примечательно. Формулировка несет в себе определенное сравнение и оставляет впечатление, что новое приобретение будет иметь не просто сдерживающее значение, но и наступательное, что исходит из новой стратегии безопасности, которую ранее озвучил министр обороны. Министр заявил, что армянские вооруженные силы переходят от обороны к наступательной стратегии и готовы в случае эскалации перевести боевые действия на территорию противника с применением спецподразделений. Давид Танаян сказал также, что Армения развивает подразделения особого назначения. Еще один вопрос касается источника военного сюрприза. Основным источником вооружений Армении является Россия. Но Армения давно уже пополняет свои военно-технические возможности и западными технологиями, которые в значительной мере повысили разведывательно-превентивные возможности Армении. Апрельская война сыграла в этом существенную роль, прежде всего потому, что в числе других решалась и задача международного срыва миссии России как патрулирующего региональную безопасность коменданта. В этом смысле поддержка Запада по повышению оперативных возможностей армянской армии была необходима и России. Вообще, за 4 дня войны стало очевидно, что Москве уже крайне сложно осуществлять патрулирование в регионе в одиночку. И есть два варианта. Либо это будет происходить на условиях Турции, которые на деле приведут к постепенному вытеснению России, либо при поддержке Запада, где нет условий вытеснения, а лишь задача гармонизации действий России с международными правилами безопасности. А лучшей платформой для решения этой задачи является Армения, учитывая особый характер армяно-российских отношений. Можно ли рассматривать анонс министра о сюрпризе в этом контексте? В целом, трансформация системы региональной безопасности уже давно пребывает в этом контексте. И он стал крепче после бархатной революции в Армении. О конкретных ожиданиях сюрприза неизвестно, но не мешает вспомнить недавний визит в Армению командующего операциями специального назначения НАТО, который встретился и с министром обороны. Примечательно и то, что Давид Танаян заявил о военном сюрпризе после встреч с послами Великобритании и США. Ինվիսապն հիմնադրվել է 2011 թվականին, արտադրում ենք հոսանքի մալուխներ, որը որ օգտագործվում է բնակարանների, տների և շենքերի ներքին մոնտաժի համար։ Ներկրել ենք, 2011 թվականից որոշեցինք, որ արտադրենք տեղում Հայաստանում, ինչի համար ներկրենք, հնարավորությունը կա, ու հիմնեցինք արտադրությունը։ Շատ մեծ դժվարությունների մեջով ենք անցել, բայց հույս կար ու հասանք։ Շենքը ձեռք ենք բերել լրիվ անմխիթար վիճակում, կորցեցինք վերականգնել և արդեն ծառայում է որպես արտադրամաս, որտեղ հիմնական վերամշակման փուլն է անցնում պղինձը, նաև ունենք վառարան, որը
մեր արտադրամասի թափոնները, նաև կողմնակի թափոնները, որը որ պիտանիա, որ կարածառայի հետագա մալուխների արտադրանքի համար վերամշակվում է։ Մալուխները կոնկրետ չափերով են, հիմա արտադրվում է հաղորդալար 34 ժիլ, գործվելուց հետո ինքը արդեն գնալու է դեպի փափկեցման պրոցես, փափկացնելուց հետո արդեն գնում է արտադրության։ Մենք ունենք շղթա, որը որ հալեցումից սկսած ամբողջը կատարում ենք մենք, մինչև մալուխ։ Այսօր մեր հաստոցային պարկը համալրված են այնպիսի հաստոցներով, որ նույնիսկ կան ավելի մեծ գործաներ, որ այսպիսի հաստոցներ չունեն տարածաշրջանում։ Այսօր Հայաստանի շուկայի հիմնական մասը փակվում է ներքին արտադրությամբ, լինեմ ես թե մնացած արտադրողները։ 2011 թվականին ընդամենը 2 աշխատող էին, այսօր արդեն 65-ից 70 հոգի են աշխատում գործարանում։ Մեկուսիչը ներկրում ենք Թուրքիայից, բայց ըստ ԵՏՄ-ի պահանջի մաքսատուրք ավելացավ 2%։ Մենք դիմել ենք կառավարությանը, ճիշտ ասած, մաքսատուրքի հետ կապված ծրագիր ենք ներկայացրել, նաև ինչ դրական էֆեկտ կարող է ունենալ մեր համար այդ մաքսատուրքից հանելը։ Տնտեսական օգուտը լինելու են այն, որ լինելու ենք մրցունակ, կարելու ենք մրցենք մյուս պետությունների հետ, կարելու ենք մտնել այլ շուկաներ։ Առայժմ չենք արտահանում, բայց ունենք գործընկերներ, օրինակ Էներգոզաշիտան, ինքը արտադրում է պրիբորներ Ռուսաստանի Բարսա Վոլտերի համար, ամբողջությամբ կաբելը մենք ենք մատակարարում։ Նաև արտադրում ենք ալյումինի մալուխներ, թափոններից ստանում ենք գլանակներ, այս մեթոդով ստանում ենք ալյումինի լարը։ Հիմնականը ալյումինը օգտագործում են էլեկտրական ցանցերը։ Ալյումինը լրի բավարար է, ներկրում չունենք դրսից։ Տոնա ալյումին միջին կտրվածքով ամսական վերամշակում ենք, նաև ալյումինը վաճառում ենք մյուս արտադրամասերին։ Ունենք պլաններ մյուս տարվա, որ պետք է արտադրենք, օպտիկամանրաթելային կաբելներն են, ինտերնետային կաբելներն են, հեռախոսի հաղորդալարերն են։ Մեր թիմի կարգախոսն է անհնարին, ոչինչ չկա, որովհետև այսքան ժամանակ տենց խնդիր չենք ունեցել, որ չարտարարենք։ Միացնում ենք միտքը, միացնում ենք սերը, միացնում ենք ստեղծագործությունը։ Վարչապետի հայտնի հորդորն է գրեթե 1 տարի առաջ հաղարծին համայնքի տոնին։ Նույն օրվա խոստումն էր լավագույն բիզնես ծրագրեր ներկայացնողները կարժանան անդրադառնալու։ Ինչ էլ որ եղել է, որ ես վեկալ եմ, թեկուզ հասարակ խոտիչով, ես մտածել եմ, թե ինչ սիրում բանկալադրանից ստանալ սարքե։ Հուշանվերներ քարից, փայտից ու երկաթից Դիլիջան եկող զբոսաշրջիկներն այստեղից հեռանում են Թեղուցի հովիկի աշխատանքներից գոնե մի քանիսը գնաց։ Պատանեկան տարիների հոբին հիմա դարձել է եկամտաբեր բիզնես։ Միշտ վաճառք կա, լինում է եւ չեմ հասցնում գործերը։ Հետագայը մտադիր եմ, որ ինչու չէ աշխատող ունենամ, գյուղից երեխեքն իմաստովորցնեմ ես ու աշխատենք իր այդ։ 4 ամիս է, որ գործերն աչեն։ Վարչապետի հորդորին հետևեց, բիզնես պլան կազմեց, մասնակցեց դրամաշնորհների մրցույթին։ Մոտ 150 ծրագիր միայն Թեղուցիներն էին ներկայացրել։ Հաղթեցին լավագույն 14-ը, այդ թվում ինքը։ 1.5 միլիոն դրամաշնորհով ձեռք բերեց անհրաժեշտ սարքավորումները, տան սենյակներից մեկը դարձրեց արհեստանոց, զբաղվում է սիրած աշխատանքով, վաստակածից էլ գոհ է։ Մեր ջերմոցի բերքն է, բոլորով էլ աշխատել ենք ու հիմա արդեն բարիքներից օգտվում ենք։ Թեղուտում առաջին ջերմոցն են կառուցել, կարտոֆիլի ցաքուցիր մարգերը քանդել են, լոլիկ, վարունգ, պղպեղ են հիմա աճեցնում։ 4-5 ամիս ստանցումային էր տարբեր սորտեր փորձարկեցին, հիմա հստակ գիտեն օգուտը որից է։ Որոշել եմ արդեն երևի սրանից կցանվի, հեսա արդեն հասունանում է, այս ծերմերը դրսից է բերված։ Ինքը մեծ-մեծ, միջև 200-300 գրամանոցներ։ 1.5 միլիոն նվիրատվությամբ գործը գլուխ բերեցին, գումարով գնեցին անհրաժեշտ շինանյութը, կառուցեցին տանեցիներով։ Բերքը վաճառում են հենց տեղում, գնում են համագյուղացիները, երբեմն Դիլիջանից են գալիս տանում։ Լավ է, յոլա ենք տանում, աշխատում ենք։
Միկրոդրամա շնորհների ծրագրի այս փուլը գործարկվեց Թեղուտ, Հաղարծին, Անտառամերձ համայնքներում։ Նպատակն էր ցույց տալ հնարավոր է եկամտի այլընտրանքային աղբյուրներ ստեղծել Անտառի կողքին, բայց ոչ նրա հաշվին։ Ծրագրի բյուջեն 140 000 եվրո էր, գումարը բաշխվեց լավագույն 49 բիզնես պրոյեկտների միջև։ Ծրագիրը շարունակական է լինելու, կարծում եմ բոլորը սպասում են շարունակությանը, եւ այս անգամ մենք հույսուն ենք ներառվեն ավելի շատ համայնքներ, եւ լիահույս ենք, որ այս անգամ եւս կհաջողի։ Ընթացիկ ծրագրով Հաղարծին գյուղում բիզնես սկսեց 35 ընտանիք։ Հովանիսյանների արտադրած լիմոնադը գյուղում դեռ հիշում էին, 15 տարի առաջ են այս գործով զբաղվել։ Հետո եկամուտը չէր բավարարում, տանտղամարդիկ գնացին խոպան։ Տևական ընթացք դադարեցված արտադրությունը որոշեցին վերսկսել տարեսկզբից։ Դրամաշնորով սարքավորումներն են գնել լիմոնադի արտադրությունը դարձրել ընտանեկան բիզնես։ Սա հնարավորություն է մեր ընտանիքը համախմբվելու, իրենց մեր երկրում մնալու, բիզնեսը շարունակելու, մեր հին բիզնեսը շարունակելու։ Աշխատանք գյուղում քիչ կա, բայց եթե ուզենանք, հնարավորություն կա, կաշխատենք, ապրենք։ Արտադրական պրոցեսը ձեռքով է աշխատանքը համաչափ բաշխված, կանայք շշերն են լվանում, պիտակավորում, փաթեթավորում, շշալցման եւ իրացման պատասխանատուն տան տղամարդն է։ Առայժմս քիչ է, բայց հուսով եմ, որ ասենք կլավանա։ Գյուղում մեկ դիլիջան։ Խանութներին, օբյեկտներին։ Հովիկի, Գևորգի, Արմանի բիզնես միտքը հաղթեց եւ այսօր գործով են ապացուցում, կարելի է ընտանիք պահել ապրելով Անտառի կողքին առանց Անտառը վնասելու։